Ողջույն ձեզ։ Հեռուստատի տողը հարցնում է. զատկից հետո որ պահից կարելի է դիմել հոգևորականին տնորդնեքի համար, տնորդնեքի արարողություն կատարելու համար։ Հենց զատկի օրվանից սկսած կարող եք ձեր համայնքի կամ որևէ հոգևորականի դիմել, որպիսի գա եւ տնորդնեք կատարի։ Այստեղ հատուկ սահմանափակում ժամանակային առումով պարզապես գոյություն չունի։ Երբ որ տրվեց ավետիսը Քրիստոս հարյավ իմեռելոց, այդ պահից սկսած եւ դրանից հետո արդեն կատարվում է տնորդնեքները, որովհետեւ հենց տրամաբանությունը այդ է, որ հարության տոնից հետո, պատարակից հետո մեկս մյուսին փոխանցում են Քրիստոսի հարության հրաշափառ ավետիսը եւ բնականաբար նաեւ այցելում մեկս մյուսի այս ավետիսը մեկս մյուսի փոխանցելու։ Հետեւաբար ցանկացած պահի հարության տոնից սկսած զատկի օրից եւ այդ օրը ներառյալ կարող եք դիմել որևէ հոգեվորականի տնորդնեք կատարելու համար։ Հաջորդ հարցը այսպիսին է. մեռելոցին մկրտություն, պսակ կարելի է կատարել եւ արդյոք պահպանվում է այն կարգը, որ հին ննջեցյալին գնում են մեռելոցի օրը եւ նոր ննջեցյալին գնում են զատկի տաղավար տոնի օրը։ Նախ այդ կարգը երբեք չի եղել եւ չի էլ պահպանվում, որ պարզապես մեզանում մարդիկ դեռ գուցե եւ ոչ այդքան տեղյակ են կամ հետեւում են այդ կարգին, որ շատ հստակ է, որ արդեն տարիներ շարունակ մենք այս մասին մարդկանց հիշեցնում ենք եւ հորդորում, որ զատկի օրը գերեզմաններ գնալ չի կարելի։ Գերեզմաններ գնում ենք անկախ նրանից, հին ննջեցյալ է, նոր ննջեցյալ է, անկախ այդ ամենից մենք գերեզմաններ գնում ենք մեռելոցին, որը այս տարի ապրիլի 22-ին է, զատկի հաջորդ օրը, երկուշաբթի օրը։ Իսկ մյուս կողմից նաև շատ հաճախ մարդկանց մոտ այսպիսի սխալ պատկերացում կա, որ մեռելոցի օրը պսակ կամ մկրտություն կամ որևէ ուրախ առիթ կազմակերպել չի կարելի։ Նման բան գոյություն չունի։ Մեռելոցին այդ օրը կարելի է եւ պսակ կատարել, եւ մկրտություն կատարել, եւ որևէ որպես այդպիսին արգելք չկա ուրախ որևէ առիթ կազմակերպելու։ Մենք պարզապես այդ օրը, եթե մեռելոց է, այդ օրը պարզապես ավելի եսպես կենտրոնացած ենք մեր ննջեցյալների հիշատակության խորհրդի շուրջ, հյուր ենք ընդունում, հիշում ենք մեր ննջեցյալներին, գնում ենք գերեզմաններ, եւ օրը այնքան է այդ օրը այնքան է այսպես լցված այս խորհրդով, ննջեցյալների հիշատակումով, հյուր ընդունելով հենց այս առիթով, որ բնականաբար գործնականում կարծեք թե շատ հաճախ եւ հարմար չէ, եւ ժամանակային առումով այսպես պայման մի տեսակ անհնար է դառնում այլ արարողություններ կազմակերպել, եւ դրա մարդիկ ավելի շատ փորձում են այլ օր կազմակերպել, եթե կամ մկրտություն կամ որևէ այլ ուրախ առիթ։ Մյուս հարցը, որ հերոստատիտողը ուղղել է մեզ, հետևյալն է. մայիս ամսվա ընթացքում պսակ ինչու չի կարելի անել։ Նախկինում միշտ հարցը հնչում էր այսպես. մայիս ամսվա ընթացքում պսակ կարելի է թե ոչ, որովհետև մարդիկ դեռ հիշում են սովետական շրջանից մնացած այն ձևակերպումը, որ ասում էին, եթե մայիս ամսվա ընթացքում մարդիկ պսակվեն, դժբախտ կլինեն, կամ այդ ընտանիքը չի հաջողի, կամ երջանիկ չի լինի, կամ որևէ դժվարություն կլինի այդ ընտանիքի կյանքում, բայց հետո ժամանակի ընթացքում մարդիկ հասկացան, որ սա ավելի սնոտիապաշտական դրսևորում է, եւ մայիս ամսվա ընթացքում պսակ չի արվում ոչ թե նրա համար, որ ինչպես որ ժողովուրդն է ասում մայիս-վայիս, այլ պսակ չի կարելի անել այն պատճառով, որ հարությունից հետո հինանց շրջան է։ Սովորաբար մեր եկեղեցում զատկից հետո 50 օր հինանց շրջան է, այսինքն ամեն օր այդ հինանց շրջանը հարության տոն է, եւ այդ օրերին սովորաբար եկեղեցին սրբի տոներ չունի, որևէ այլ տոն չունի, որովհետեւ ամենակարևոր տոնը մեր եկեղեցու հարության տոնը, եւ մենք ամբողջ այս հինանց շրջանում ամեն օր հիշում ենք, տոնում ենք, փառաբանում ենք Քրիստոսի հրաշափառ հարությունը։ Իսկ առհասարակ եկեղեցու կանոնների համաձայն տաղավար տոներին, տաղավար օրերին պսակադրություն անել չի կարելի։
դա ոչ միայն հինաց այս շրջանին է վերաբերում, այլ նաև մյուս տաղավար տոներին վերաբերում է, ոչ միայն պահքի շրջանին, այլ նաև կիրակի օրերին, որտեղ յուրաքանչյուր կիրակի նաև տաղավար տոն է, կներեք, տերունական տոն է, որը տերունական ասելով նկատի ունենք տոն, որը վերաբերում է Քրիստոսին և վերաբերում է Աստվածային այս կամ այն խորհրդին։ Հետևաբար եկեղեցու կանոնների համաձայն այս օրերին պսակադրություն անել չի կարելի, իսկ մայիսը մանավանդ միշտ որպես կանոն ընկնում է հենց այս շրջանի մեջ, այսինքն մեր նախնիկ մայիսին պսակ չեն արել ոչ թե նրա համար, որ ասել են մայիս վայիս, այլ որովհետև եղել է հարության հետ հարության այդ հինանց շրջանը, և մարդիկ այդ շրջանը պահել են սրբությամբ և որևէ այլ ուրախություն չեն իրականացրել, չեն կազմակերպել, մտածելով, որ մեծագույն ուրախությունը Քրիստոսի հարությունը հավատացյալ քրիստոնյա մարդու համար։ Սակայն այսօրվա մեր կյանքում իրողությունը մի քիչ այլ է, որովհետև այսօր կտեսնեք, որ և կիրակի օրերին, և հինանց այս շրջանում կազմակերպվում և կատարվում են պսակադրություններ, որովհետև շատ հաճախ մարդիկ տեղյակ չլինելով և ծանոթ չլինելով եկեղեցական այս կարգին, հենց այս օրերին կազմակերպում են պսակադրություններ, որոնք, որ մի տեսակ հետաձգել հնարավոր չի դառնում։ Ուստի այս դեպքում մենք հոգևորականները զուտ հովական խնամքից ելնելով նախընտրում ենք կատարել այդ պսակադրությունները, որպեսզի զույգը օրհնված լինի։ Այստեղ շատ կարևոր է նաև այս հանգամանքը, որովհետև այս դեպքում մենք առաջնորդվում ենք ոչ թե այդ կանոնիկ սկզբունքներով, այլ հովական առաջնահերթությունից ելնելով, նախընտրելով այս դեպքում մարդկանց պսակադրությունը, միությունը օրհնել, քան թե թողնել առանց օրհնության։ Հիմնական պատճառը մայիսին պսակադրություն չանելու հենց այս է։